Նախ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակ, հետո Հայաստանի արտգործնախարություն, Հայաստանում Ֆրանսիայի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների դեսպանատներ, Արցախի ու Հայաստանի նախկին օմբուդսմենները ու մի խումբ քաղաքացիներ անցել են այս կառույցներով, նամակներ փոխանցել, շեշտելով օր առաջ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և պատանների անհապաղ ազատ արձակման անհրաժեշտությունը։ Կոնկրետ երեք էլ օրինակ, ամենավերջին օրինակը ասեմ, տեղեկացանք, որ նաև Եվրոպական խորհրդարանում է պլանավորվում այս թեմաներով հնարկում իրականացնել, այսինքն սա ժամանակահատված է, որ աշխարհի ուշադրությունը դեպի Ադրբեջան է տանելու և մենք պետք է օգտագործենք բոլոր հնարավորությունները այդ Ադրբեջանի վրա սևեռված ժամանակահատվածում պարտադրելու, որ Ադրբեջանը կատարի միջազգային մարդու իրավունքների միջազգային իրավունքի մարդասիրական իրավունքի դրույթները։ Շնորհակալ եմ, որ իջաք ուցնելու նամակը։ Եկող նոյեմբերին Ադրբեջանում կայանալիք ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովին COP29-ին ընդառաջ աշխարհի տարբեր երկրներում մեկնարկած ակցիաները ըստ իրավապաշտպանների կարող են որոշակի ազդեցություն ունենալ Ադրբեջանի ապօրինի գործողությունների դեմ։ Ասում են, այս փուլում աշխարհի գերտերություններին պետք է հորդոր պահանջ ուղղել մարդու իրավունքների կոպտագույն խախտումները դատապարտելու համար, անտարբեր չլինել, ձեռնարկել բոլոր հնարավոր քայլերը օր առաջ փրկելու Ադրբեջանի կամայականությունների թիրախը դարձած մարդկանց ճակատագիրը։ Հայաստանի արտգործնախարարության դիմաց հավաքվածները հորդորեցին խաղաղության շուրջ բանակցությունները զուգորդել, կապել գերիների վերադարձի հետ, այդ հարցը բերել օրակարգ բարձրաձայնել միջազգային տարբերությաններում։ Ես դիմում եմ արտաքին գործոստնախարարությանը մեկ հստակ պահանջով, այն է, որևէ մեկ պայմանագիր, թուղթ կամ որևէ նախնական պայմանավորվածությունը նշմարող որևէ մի քայլ չարվի, միջև չլինի հենց առաջի համարով այս պահանջը, որ այստեղ արտացոլված է։ Մինչև Ադրբեջանը կսկսի COP-ի հանդիսավոր արարողությունը, պետք է ճնշվի միջազգային հանրության կողմից հնարավորինս շատ, ասում են իրավապաշտպանները։ Բաքվում ապօրինի պահվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, մյուս գերիները, պաշտոնական թվերով 23 հայ, պետք է օր առաջ վերադառնան հայրենիք։ Տիգրան Գուրգինյան, ժամը լրատվական։